ընդհանուր ցանկանալի միջոցով ցանկ վերել, որը որ կարելի ասել բոլորի համար ընդհանուրի տարբերակ է։ Ադրբեջանական կողմի պատճառը դասական թենք է, ինչ որ կարելի է ասել։ Չեմ կարծում, որ խանգարի վերջավերջո մենք չենք կարող մեր տարածաշրջանի տեղ ունեցող գործընթացներից դուրս գնալ, մենք դուրս եկել ենք մեր տարածաշրջանի տեղ ունեցող գործընթացներից դուրս գնալ, մենք երկրի կարևոր այնքանով, որ կարևոր մեր անմիջապես հետ չենք կարող մեզ դուրս գնալ։ Երբ դուք երեք ձևաչափով մենք ասում ենք, որ այն քննարկումները չեն քանի, որոնք արդեն շփանդել են, դեպի քննարկումը կաչում հայ-ադրբեջանական հարաբերությունները չեն քննարկում, որտեղ այլ հարթակներում քննարկում են։ Պահեցեք այդ քննարկումը։ Ես կարծում եմ, որ նախևառաջ պետք չի ասել, որ միանշանակ որից այնտեղ մենք չենք քննարկելու խաղաղությունը, չենք քննարկելու տարածաշրջանի անվտանգությունը, դա սխալ կլինի, որտեղ հասարակողմնակա, եթե չքննարկես տարածաշրջանի անվտանգությունը, տարածաշրջանի երկրների հետ չեն գնալու այսական ֆորմատներում մեր տարածաշրջանը քննարկենք, մեր տարածաշրջանը դա պետք է քննարկենք։ Ինչ վերաբերում է 3+3-ի ձեր ասած տրամաբանությանը, ես դեռ 3+3-ին վերաբերում եմ որպես սկսնակ ֆորմատ և գնահատականներ այդ բանի բերումով չեմ ուզում դեռ տալ։ Պարոն Սիմոնյան Կոպերկինը հրավիրվել է ԱԿՆ և բողոքի հայտագիր է հղվել, սա առաջին դեպքը չէ, երբ Հայաստանի դեսպանին կանչում է և բողոքի նոտա են հղում, կարող ենք ասել, որ հայ-ռուսական հարաբերությունները այլևս թևապոխել են այնպիսի փուլ, որ այսպես փոխադարձ քննադատությունների, բողոքների տեղի են տալիս այդ հարաբերությունները։ Ես կարծում եմ այդ հարցը ճիշտ է տալ ռուսական կողմին, որովհետև հայկական կողմը մշտապես իրեն բանկեշտ հռետորաբանության մեջ է պահել և երբևիցե իրեն ոչ դաշնակցային և ոչ գործընկերային ձևով չի դրսևորել և այն իրավիճակը, որը որ եղել է, ոչ միայն հաղորդում, այդ հաղորդում առաջին բանն էր, հա, ինչի դա առաջի դեպքն էր, նույն ԱԳՆ-ի հայտարարությունը, թե վատ պարողին ինչն է խանգարում, նույն պրոպագանդայով զբաղվող հայտնի անձանց հայտարարությունները, վիրավորանքները ուղիղ կոնկրետ, ինչի դրանքի։ Ես ներողություն եմ խնդրում, նախ ես դրա մեջ վիրավորական բան չեմ տեսնում, երկրորդը ես կարծում եմ, որ բոլորդ նկատել եք, որ դա ի պատասխան է եղել այն ամենի ինչ որ տեղի ունենում և վստահ եմ, որ ռուսական կողմը այս ամբողջ իրավիճակից ելնելով, գիտեք ինչ, իրենք ինչ-որ բաներ են անում, փորձում են ինչ-որ բաներ անել, որոնք որ մեր հասարակության մեջ, որը որ բավականին փոքր է, բավականին տեղեկացված է, ժողովրդավար է, հակառակ էֆեկտն է տալիս և ես չգիտեմ իրենց խորհրդատուները ովքեր են, բայց այդ նույն ծրագիրը, որի մասին դուք նշեցիք, այդ նույն հայտարարությունները Հայաստանի Հանրապետությունում հակառակ արձագանքն են ունենում։ Եթե երկու անգամ մտածեն, հաջորդ անգամ նման բան անեն։ Սիմոյան, ձեր իշխանությունը քննադատում են հանրություն, որ այսպես համեստ մոտիվներով, քաղաքշական, թավիշով եկան իշխանության, բայց այսօր այնպիսի ցոփուշ վայր ծախսեր են արվում, որոնք հանրությունը այնքան է ճիշտ չի ընկալում, որ մասնավորապես Սնուփ Դոգի համեմատ։ Դա չհասկացա սկիզբը և ձեր շնորհիվ Սնուփ Դոգը չհասկացա մեր փափուկ լինելը և Սնուփ Դոգը ուզում են կապեք իրար։ Այնքանով են կապվում, երբ դուք գալիս եք իշխանության, քննադատում եք նախկինների նույն կոնյակների համար, չէ՞, Պարոն Մարգարյանի կոնյակների համար ներկայացուցչական ծախսերը, բայց այսօր երբ որ Ավինյանի այդ իսակատարության համար տոնակատարության համար 87 միլիոն ծախսում են այդ այն պարագայում, երբ մենք գիտենք ինչպեսի մարտահրավերների առաջ ենք այսօր կանգնած, դուք ոչ մի այնպես հարթ հաշտեգ եք անել։ Հայաստանի Հանրապետության համերգեք դուք հաշտեգ։ Ոնց հասկանալ, դուք ինձ հարցրել եք, ես Սնուփ Դոգի համերգի հետ հաշտեմ, ես անձամբ կարծում եմ, որ եթե կառավարությունը գումար է հատկացնում համերգի համար, այդ համերգը պետք է լինի բաց։ Դա իմ անձնական կարծիքն է, ես չգիտեմ կազմակերպիչները իմ այս կարծիքին ոնց կվերաբերվեն, բայց ես կարծում եմ, որ գալիք համերգը, որը որ պետք է տեղի ունենա, եթե այն տեղի ունենա, այն պետք է լինի բաց բոլորի համար, եթե այն պետությունը փող է տալու, դա պետք է բաց լինի։ Ինչ վերաբերում է մրցույթով, որ մարդիկ ընդ այն կանձնեն, չէ, գիտեք ինչ, հիմա Սնուփ Դոգը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի հետ քննարկման հարց, եկեք չդարձնենք, ես հիմա ծախսերին կանգնադառնամ, եթե դուք ինչ չընդհատեք։ Ինչ վերաբերում է ծախսերին, Հայաստանի Հանրապետության
ծախսերը եւ այն ամեն ինչը ինչ որ արվում է, որովից է կեր չի անրադառնում այն առաջին անհրաժեշտության ծախսերի վրա, Հայաստանի դա լինի բանակը, դա լինի սոցիալական հարցեր, դուք տեսնում եք, որ դուք եք ասում, չէ, ինչ որ հենց եկաք իշխանության, հենց մենք եկել ենք իշխանության, աշխատավարձերը բարձանում են, թոշակները բարձանում են, բանակը որովից է, թող վերջացնեմ, դա ամբողջ աշխարհն է բարձանում, բանակը որովից է հարցով կառավարությանը դիմելուց չէ բարձի ստանում, երկրորդը ձեր ասած միջոցառումը եւ մնացած բոլոր միջոցառումները, այնուամենայնիվ չնայած նրան, որ Հայաստանը պատերազմական դրության մեջ է, մենք ունենում ենք տնտեսական աճ, իսկ այդ տնտեսական աճը նաեւ այն նման ծախսերի շնորհիվ տուրիստների ներգրավման առումով, Հայաստանը գրավիչ դարձնելու առումով, Հայաստանը ապահով ներկայացնելու առումով, ես խնդրում եմ մենք կարողանանք բացի բացասական կողմից նաեւ տեսնել դրական կողմը։ Բրյուսելյան հարթակերտ անդրադառնալ իմ նախորդից։ Ալիևը ինչու է Բրյուսելյան քանչուր։ Ալիևը ինչու է խուսափում արմենցյան հարթակերտ մարդեն որիորդ բանակցություններն են։ Ինչու է սա պայմանավորված։ Մեր դիվանագիտական լավ աշխատանքի ես արտաքին գործերի նախարարության վարչապետի պարլամենտական դիվանագիտության կարծում եմ մենք կարողացել ենք մեր եվրոպացի գործընկերներին, արևմուտքի ընկերներին, գործընկերներին բացատրել, ցուցադրել, բերել այն բանին, որ մենք երկակի հայտարարություններ չենք ստանում, արդեն կարելի է տարբերել, հա, որտեղ է Հայաստանը, Հայաստանի շահերը, իրավունքները, որտեղ է Ադրբեջանը, կարծում եմ այդ առումով իմ անձնական կարծիքն է, կոմֆորտի բացակայություն կա, եւ օգտասած պարտավոր չի Ալիևին դերել այդ դաշտը։ Դա ես ասում եմ, մի քիչ մենք էմոցիաներից դուրս լինենք, հա, որևիցե մեկը, որևիցե մեկին, որևիցե բան պարտավոր չի։ Եվ ներողություն եմ խնդրում, եկեք որևիցե ձևով նույն արևմուտքի մեր գործընկերներին կամ որևիցե գործընկերին էմոցիաներով չվերաբերվենք, հա, բոլոր երկրները առանց բացառության ունեն իրենց անձնական շահերը, եւ այդ երազանքները, այդ պատկերացումները, որ մենք լավն ենք, մյուսները վատն են, մի կողմ դրեք, կան շահեր, հիմա մենք պետք է մեր դիվանագիտության շնորհիվ այդ շահերը ճիշտ կարողանանք օգտագործել ի օգուտ մեր պետության։